Պարոն Աբրամյան, հիշում եմ դեռ այս խառը պատմություններից մի շաբաթ առաջ էր, հուլիսի 18-ին Հայերի միություն ժողով էր հրավիրված, որտեղ արդեն այդ ժամանակ ասում որ հնարավոր են բախումներ, հնարավոր են պրովոկացիաներ լինեն տարբեր տեսակի, դուք կոչ էիք անում, որ բոլորը զսպվածություն ցուցաբերեն, բայց ամեն դեպքում կարծես թե այդ հրահրումներից խուսափել չստացվեց։ Ինչ բաց թողումներ, ինչն էր պատճառը, որ բանը հասավ դրան, որ իրար էին ծեծում։ Այո, գիտեք, խնդիրը կայանում է նրանում, եւ որ մենք հավաքվեցինք եւ հայտարարություն արեցինք Հայերի միությունը, ընդհանուր մեր կողմնակիցների, մեր Հայերի միության, հայերի էլիտայի եւ գիտության, կուլտուրայի ներկայացուցիչներին, տեսեք բավականին շատ մարդ, որտեղ հիմա մենք չենք հավաքում, չի էլ կարելի 100-ից ավել մարդ հավաքել մի դահլիճում։ Մենք խոսացինք պատերազմի մասին, քննադատեցինք եւ մենք համապատասխան հայտարարություններ արեցինք։ Եվ այդ ժամանակ երկրորդ հարցը նա էր, որ կարող է շոր այստեղ իրոք լրջանա ադրբեջանցի կարող են ոտքի կանգնել եւ ստեղծել միջազգային խնդիրներ։ Ասացինք, բայց ամեն ինչ անցավ։ Ու երկրորդ օրը ոնց որ մենք ինչ-որ մի բան իմանայինք, ինձ հարցնում են, ասում են, քանի որ այդ հայտարարությունը կար, ասում են դուք ինչ գիտեք, որ պետք է այսպիսի դեպքեր լինեն, ասեմ ոչ մեկ էլ չգիտենք, մենք ենթադրեցինք։ Դա իրոք որ եղավ, մենք արդեն պատրաստ էինք։ Ես միանգամից սկսեցի բոլոր այդ հանդիպել եւ բացատրել մեր տեսանկյունը, թե մենք ոնց ենք մտածում, թե ինչա պետք անել, որովհետեւ սա չտարածվի ամբողջ ռեսպուբլիկայով մեկ։ Իհարկե բոլորը մեզ հանգստացնում էին, բայց չէ, շատ ճիշտ եք ասում, դա հնարավոր չի, որ մեր մոտ այդպիսի դեպքեր կատարվեն, բայց ասեմ արդեն կատարվում է։ Food City-ն արդեն սկսել է մարդկանց սկզբից ֆուրերը չեր թողում ներս մտնեին, առաջի օրը։ Դրանց հետո սկսեցին արդեն Ծիրանը ջարդել հեռուստատեսությամբ ցույց տալը։ Գիտեք, շատ մեծ դեր խաղաց եւ Լավրովը, ես անմիջապես եղա Լավրովի մոտ, եղա մերի մոտ, եղա մեր ադմինիստրացիա պրեզիդենտի դեպարտամենտի ղեկավարի մոտ, բոլորի։ Պայմանավորվեցինք, որ պետք է ակտիվ մասնակցություն ցույց տանք։ Մի քիչ եւ ներքին գործերի ներկայացնող սիլավիկները, եւ որ իրանք մի քիչ ուշացրեցին իրանց դերը այս գործի մեջ, խնդիրը մի քիչ բարդացավ եւ սա տարածվեց։ Food City-ից տարածվեց մի այլ առևտրական կենտրոն եւ ընդհանրապես փողոց դուրս եկավ։ Բավականին մեծ դեր խաղաց Լավրովը, եւ որ Լավրովը երկրորդ անգամ մեզ ընդունեց եւ խնդիրը դրեց շատ հստակ, ժոստկի, որ այս հարցը ուրիշ չի կարող լինել։ Այ անմիջապես պետքա դուք խնդիրը լուծեք, դուք պատասխանատու եք, որտեվ Food City-ի տերերից մեկն էր։ Տերերն են որոշում, իրանք ունեն իրանց անվտանգության ընկերությունը, որ զբաղվում այդ հարցերով, որ հիմնականում դա իրանց գործն էր։ Չնայած իրանք ասում են դա մենք չենք, տեղի ադրբեջանցիներն, ամեն դեպքում պատասխանությունը հստակ ասեց, որ դուք եք պատասխան տալու, այս ամեն ինչի վեր տվեք։ Կարող եք մի փոքր բացել փակագծերը։ Լավրովի հետ հանդիպմանը գիտենք, որ դուք եք հանդիպել հայերի կողմից, ադրբեջանական կողմից Գոդնիսանովը։ Դա երրակողմ հանդիպում էր, թե առանձին դուք Լավրովի հետ եք հանդիպել, հետո ինքը Գոդնիսանովի հետ։ Գիտեք, շատ դժվար հարց եք տալիս, որ մենք հանդիպել ենք, ես չի ուզենա ասեի, որտեղ մենք պայմանավորվածություններ ունենք, թե ոնց, բայց ամեն դեպքում մենք բոլորս բոլորի հետ կապի մեջ ենք եղել։ Ես կապի մեջ եմ եղել բոլորի հետ, միշտ։ Խնդիրը այստեղ իմ հարց լուծելու կամ ուրիշի հարց լուծելու մեջ չի։ Ռուսաստանում կա իշխանություններ, կան համապատասխան նախարարություններ, ներքին գործերի անվտանգության կոմիտե տարբեր, որոնք իրենց ֆունկցիան շատ հստակ, որտեղ սկսած մեր նախագահից, այ մեր քաղաքի մերից եւ բոլոր իրար հետ միասին շատ հստակ իրանք հայտարարություններ արեցին եւ հանձնարարություններ տվեցին ամբողջ Ռուսաստանով մեկ, որովհետեւ խնդիրը լուծվի։ Հարց այդպես էր դրված, որ մենք պետք է ամբողջ Ռուսաստանով մեկ լուծենք։ Ես մասնակցել եմ բոլոր խնդիրներին, մասնահանդիպել եմ բոլորի հետ եւ անվտանգության կոմիտե եւ ներքին գործերի միանգամից իրանց խառնվելը դա տվեց արդյունք։ Դա ոնց որ հիմա այդ փարկաստու չեմ կարող ասել 100% կանոնացվել է վիճակը, բայց կանոնացվում է։ Կան խնդիրներ, մենք պետք է այսօր ես խոսում եի բոլորի հետ, առավոտից մինչև մի բոլորի հետ խոսացել եմ, որ մենք մեր տեմպերը չպետք է կորցնենք, մենք պետք է սա տանենք առաջ, ամենակարևորը դա չկրկնվելն է։ Ամենակարևորը որ այդ մարդիկ, ովքեր մեղավոր են, պատժվեն։
եւ մենք տեսնենք, որ այդ մարդիկ պատժվել են եւ ոչ միայն մենք, ամբողջ Ռուսաստանի քաղաքացիները, որ այսպիսի դեպքեր հնարավոր չի թաքցնել, հնարավոր չի անպատիժ մնալ եւ այլը։ Սա մեր բոլորիս շահերից է դուրս գալիս եւ իմ հետ համաձայնվում են, հիմա մենք էլ դա հետևում ենք, որ դա այդպես լինի, որ գործը հասնի մինչև դատարան այդ հրերողներին, ովքեր այդպիսի կոչեր են արել եւ այլը։ Մինչև գանք այդ բախումներին Food City հարցը ես կուզեի Food City հարցը ինչ եղավ։ Food City հարցը ասեմ, ինչ պայմանավորվեցինք մենք, որ պետք է ինքը հայտարարություն անի, շատ հստակ, ինքը հայտարարություն անի եւ թույլ տա, որ բոլորը հետ գան իրանց տեղերը։ Ոնց որ բոլորը արել, որտեղ բոլորը պայմանագրով այնտեղ վարձակարել էին։ Այնպես չի, որ շուտ անվճարա կամ եւ այլը։ Բոլորի իրավունքը խախտվել էր, որ բոլորը գան իրանց տեղերում աշխատեն։ Ես կարող եմ ասել, որ այդ օրը արդեն մեր մեքենաները մտան Food City։ Առավոտյան սկսեցին վաճառքը։ Կան խնդիրներ այնտեղ, կան խնդիրներ։ Խնդիրներից մեկը նա է, որ ասենք հայկական ցաղը տարերը հանել էին, հայկական ասենք գրածա հայկական ծիրան, հայկական կոնյակ, այդ բոլորը հանել էին։ Տեղը կախել էին ամբողջ Food City-ում ադրբեջանական թուրքական դրոշակներ էր։ Շատ ճիշտ խնդիրը դրվեց, շատ ճիշտ մեսեջ ուղարկեց Լավրովը իշխանությունների կողմից, ոչ միայն Լավրովը, բոլոր կազմակերպություններին որ թվեցի, որ սա այսպես մնալ չի կարելի։ Սա դուք պատասխան եք տալու։ Եվ Լավրովը ասաց, գիտեք, անմիջապես ձեր ընկերությունն է, դուք եք պատասխան տալու։ Ու դրանից հետո ներքին գործերի անվտանգության կոմիտեն բոլոր ամբողջ քաղաքի մերը շատ հստակ ասեց չի լինի, իմ քաղաքում ես թույլ չեմ տա այդպիսի դեպքեր կատարվի։ Մարդիկ հետ վերադարձան, մարդիկ սկսեցին վաճառել, հիմա էլ վաճառում են, հիմա էլ աշխատում են, արդեն ոչ ջարդում են, ոչ ծիրան են տրորում, ոչ շուտ ավելնոր խոսում են, եկե ասում են, բա մենք ձեր բարեկամներն ենք, հայեր ջան, այդ տերերը։ Նրանք իրենց հայտարարության մեջ նույնիսկ փորձում են արդարանալ, ասում են, որ այնպես են ուզում անել, որ հայերն ու առանձնացնել, իրարից բաժանել հայերին ու ադրբեջանցիներին մեքենաները չմտնեն, որ հանկարծ բախում չլինի։ Իհարկե սա ինչ որ արդարացման փորձեր են, չէ՞։ Գիտեք, իհարկե արդարացման փորձեր են։ Ես կարող եմ ասել, եթե Food City-ն ունի համապատասխան շատ լավ անվտանգության կազմակերպություն, որը 100% կարող էր ապահովել։ Քանի որ գիտեք ադրբեջանցիները հերոսանում են, ասում են դե տեսեք, ես ինչեր են անում, Ագալարովը հանեց մեր հերոսն է եւ այլը, սոցցերում մարդկանց երևի դուրը գալիս էր, որ այդպիսի բաներ էին ասում, հեսանք մի մոմենտ էլ իմացան, իրանք հասկացան, որ կարող անպատիժ մնան ու սխալվեցին, որ սա անպատիժ։ Ես շատ գոհ եմ, շնորհակալ եմ մեր այսօրվա իշխանությունների բոլորից վերևից ներքև նախագահից, անմիջապես նախագահից մինչև ամենացածր օղակը խառնվեց այս գործի մեջ։ Տեսեք, 85 ռեգիոնում մեր ներկայացուցիչներին բոլորին ընդունել էր գուբերնատորը, տեղի ներքին գործերի համապատասխան կազմակերպությունները, անվտանգության կոմիտեները բոլորին եւ համապատասխան ցուցմունք էր տվել, որ մենք պետք է այս հարցը լուծենք։ Ադրբեջանցիներին շատ տեղեր իրար կողք նստացնելով չեն ասում, տեղեր կա որ ցույց են տալիս, ասում են, տեղեր կա որ չեն ասում եւ իր ելեմ ասում իր հարցունքը տվեց եւ հիմա հետեւողական աշխատում ենք, հետեւում ենք։ Պարոն Աբրամյան, իսկ խնդիրը հարթվեց։ Food City-ն ասում է հայեր, բաց են դռները, եկեք մեր մոտ առևտուր արեք։ Ինչ եք կարծում։ Պետք է հայերը վերադառնան Food City, թե ավելի լավ է ստեղծեն այլ ընտրանքային, գուցե հայկական շուկա կամ ինչ որ այլ տարբերակներ փնտրեն, որպեսզի Food City չվերադառնան։ Գիտեք, ինչ կա, հետաքրքիր հարց եք տալիս։ Իհարկե պետք է իրանք հետ վերադառնան Food City, բայց դա չի նշանակում, որ հայերը չեն կարող այդպիսի շումի շուկա բացել, խնդրեմ, սկզբից պետք է մենք բացենք, նոր ասենք մենք վերադառնանք թե չվերադառնանք։ Երկրորդը Food City-ին կայացած շուկա է։ Մարդիկ արդեն սովորել են 100,000-ավոր մարդիկ սովորել են, որ այնտեղ պետք է գնան, այնտեղից առնեն։ Մեքենաները գալիս են, գիտեն որտեղ կանգնեն։ Ապրանքները գիտեն որտեղ խալաձերինները կազմակերպվածությունը պետք է անպայման հետ վերադառնան։ Մենք պետք է մենք չգնանք այնտեղ։ Ինչու մենք մեր տան մեջ, մեր հայրենիքի մեջ չգնանք այնտեղ։ Ինչի համար ինչ որ մարդիկ Իշոր ասում են, չէ, մենք ձեզ չենք ուզում։ Դա բացառում է, ես համարում եմ մենք պետք է լինենք բոլոր տեղերը։ Եթե մենք օրենք չենք խախտում, ուրեմն մենք պետք է լինենք բոլոր տեղերը։ Եվ երկրորդը դա ձեռնատու չի, եթե վերցնենք բիզնեսի տեսակետով, դա մենք կորուստ ենք ունենալու։ Եթե Food City-ում վաճառում են 10 ռուբլի, կամ ասենք 3000 ռուբլի կամ 2000 ռուբլի, այլ տեղում դուք վաճառեք դա 1500 ռուբլի, որտեվ ինքը իր բրենդը ունի, իր անունն ունի։ Եթե այս տնտեսական վեճերի ժամանակ Ռուսաստանի իշխանությունները մի քիչ
դանդաղ շարժվեցին, բայց երբ որ բանը հասավ բախումների, երբ որ ադրբեջանցիները հարձակվում էին անմեղ մեր հայրենակիցների վրա, ջարդում էին մեքենաներ, այդ ժամանակ պատասխանը բավական կոշտ եղավ։ Ինչով եք սա բացատրում։ Դա բացատրում եմ մեր տարած աշխատանքով, որ մենք շատ հստակ, դա ես չեմ ասում, որ հերոսանալու տեղ չի, ոչ ինձ դա պետք է։ Ես ինքս դա բացատրում եմ միայն ճիշտ ժամանակին, ճիշտ ձևով հարց տնելով, ճիշտ մարդկանց մոտ համապատասխան կառույցների հետ աշխատելով, համատեղ աշխատանքի արդյունքներ։ Դա արդյունքը նրան էր, որ գործը հասավ, մենք հասցրեցինք նախագահին, նախագահան շատ հստակ իր կարգադրությունները արեց եւ ամբողջ վերտիկալը սկսեց աշխատել։ Եվ որ մենք ասում ենք չհասկացանք, մենք ինչ անենք, 3 միլիոն հայություն ունենք, մենք 3 միլիոն հայության հանենք եւ ես կարող եմ անել։ Այդ տեսեք, եթե մենք զգանք, որ մենք մեզ պաշտպանող չկա, օրենքը չի աշխատում, մենք մեզ կպաշտպանենք եւ տեսեք հետևանքը ինչ է լինելու։ Գիտեք, այդ ձևը է խոսում բոլորի հետ։ Ես չէի կարող ուրիշ ձևի հարցը դնել։ Ես չեմ կարող ասել, թե ոնց եղավ, ինչ եղավ։ Սա իշխանությունների հստակ աշխատանքներ, որը իրանք արեցին եւ սա կանգնեց։ Իսկ որպեսզի իրանք իրանց աշխատանքը աներ, մեր կազմակերպությունը սա միակ իրավաբանական համառուսաստանյան կազմակերպությունն է։ Մենք բոլոր տեղերը կայինք, բոլոր տեղերը, բոլոր եւ միշտ հետևում էինք։ Այ առավոտից 2-ին, գիշերը 12-ին, գիշերը 3-ին, առավոտը 5-ին կար համապատասխան հերթապահներ, որ զբաղվում էին այս հարցերով։ Ինքնապաշտպանության փորձեր եղան, երիտասարդները հավաքվեցին, մեքենաներով պտտվում էին մանավանդ փոքր մեր մոսկովյան քաղաքներում, որ հանկարծ թույլ չտան, որ այդ ջարդերը տարածվեն։ Բայց հիմա այդ երիտասարդներից ոմանք կալանավորված են, նրանց նկատմամբ գործեր են հարուցվում։ Ինչ է կարծում նրանց ձեր կազմակերպությունը կզբաղվի իրենց ճակատագրով։ Գիտեք, առաջի օրից մենք զբաղվում ենք, առաջի օրից մենք համապատասխան երաշխավորներ ենք տալիս, որովհետեւ մարդկանց ազատեն հայերի միության անունից իմ անձնական ես եմ գրում, ասում որ գիտեք սա թյուրիմացություն է, այս մարդը ասում են ցույց է տալի կամերան այստեղ այսպեսի բան արի, ասեմ չէ, շուտ մեքենան այնտեղ է, բայց տեսեք ինքը այնտեղ չի, որտեղ մութեր չի երևում։ Տարբեր հարցերով մենք փորձում ենք օգնենք, փորձում ենք ամեն ինչ անենք եւ բավականին մեծ արդյունքներ կա, մենք պետք է մի քիչ համբերություն ունենանք։ Բոլոր խնդիրները կլուծվեն։ Ես չեմ կարող հիմա ասել մենք բոլորին, դե գիտեք, եւ որ մենք պահանջում ենք որ բոլորին պատժեն եւ շատ լուրջ ենք պահանջում։ Մենք ամեն մի դեպքը մեր մոտ գրանցված է, մեր մոտ նկարահանված է, մենք ունենք։ Մենք պահանջում ենք, որպեսզի բոլորը պատժվեն։ Դե հիմա պատկերացրեք խնդիրը ոնց է, ասենք եթե հիմա բռնել են մի քանի հայերի, որ ջարդել են, ոնց կլինի, մենք իրանցից պահանջում ենք, որ դա մենք էլ այդ հայերին գնում ասում ենք, դե մենք ազատեք։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ ոչ մեկին չլինի, ես վստահ եմ, որ ես չգիտեմ, բաներ կա, որ հնարավոր չի ասել, ամեն ինչ լավ է լինելու, ես կարող եմ այդպես ասել։ Մենք զբաղվում ենք, հավատացեք, զբաղվում ենք, մեզ պետք չի, մեր 20 տարի մենք դրանով ենք զբաղվում։ Մյուս կողմից եթե նայում ենք, մեր հայրենակիցները կարծես թե երբ որ կոչ արեցիք, դուք դեսպանատունը եկեղեցին համատեղ կոչով հանդես եկաք, զսպվածության կոչ անելով, մարդիկ հանգստացան, գնացին իրենց տները, այն հույսով, որ իրավական համակարգը Ռուսաստանում արժանիորեն կպատժի այդ մեղավորներին։ Կա հնարավորություն, որ գիտենք, որ ադրբեջանցիները ինչ-որ ֆինանսական լծակներ կարող են օգտագործել, իրենք խուսափեն պատասխանատվությունից։ Իրանք ոչ թե մի քիչ, այլ շատ։ Իրանց մոտ հիմա գնում է ոնց որ մրցակցություն, որ հանգած մի ադրբեջանցի չպատժվի։ Իրանց ֆինանսական միջոցները եւ մերը լրիվ տարբեր են։ Իրանք շատ այդ հարցով մի քանի անգամ կազմակերպված են։ Մեր գործը հիմա հետևելն է, այս ասեցի, մենք հետևելու ենք մինչև վերջի մարդը պետքա պատիժը կրի։ Այդ մեկ, երկրորդը, Ֆուսցիցին, ով որ վարձակալեր էր եւ այնտեղ չէր գտնվել, այդ մարդկանց փողերը պետքա հետ վերադարձվի։ Մենք չենք վնասի, ադրբեջանցիներն են մեր վրա հարձակվել, ադրբեջանցիներն են ջարդել մեր ռեստորանները, խանութները, մեքենաները եւ այլը։ Այնպես որ ոչ մի խնդիր չկա։ Իհարկե շատ անհասկանալի հայտարարություններ են անում։ Սարգիսով ընտանիքը նման հայտարարությամբ հանդես եկավ, որ ասացին մենք պատրաստ ենք փոխհատուցել ադրբեջանցիների կորուստները։ Շատ անհասկանալի կերպով ընկալվեց դա մեր հասարակության կողմից, շատ են քննադատում։ Դուք ինքներդ մոտեցումը ընդունում եք, որ մենք փոխհատուցենք ադրբեջանցիների կորուստները,
մանավանդ երբ որ դա առաջինը մենք ենք ասում։ Գիտեք, իհարկե կարող է համաձայնվեի Սարգսովի հետ, որպեսզի փոխհատուցեինք եւ որ մենք ինչ-որ մի բան արել ենք։ Ինքը ցույց տվեց, որ ինքը գրելուց առաջ, չգիտեմ, խոսալուց առաջ, հայտարարություն անելուց առաջ մի քիչ մարդիկ պետք է մտածեն, այ խորհրդակցեն զանգարային դեսպանություն, զանգարային, որից մի կազմակերպություն իմանային իրավիճակը։ Մենք ինչ ենք ջարդը, ինչ էլ որ հատուցենք։ Եվ որ մենք ասում ենք իրանք մեզ ջարդում են, մենք փաստեր ունենք, իրանք մեզ եւ այլն մեր խանութները, ռեստորանները, մեքենաները, մեր ծնողներին, մետրոներում եւ այլը խուլիգանություն են անում, բայց մենք ինչ ենք արել, ինչին հատուցենք։ Ինքը անհասկանալի, ինքն էլ չի պատկերացնում, թե ինչքան մեծ վնաս է մեզ տալիս։ Հարցը փողը չի, հատուցումը չի։ Հարցը ինքը փաստորեն ամբողջ աշխարհում մեկ, այսինքն տեսեք ադրբեջանցիները սայթերում ինչ են գրում։ Տեսեք ինչեր ասում հարգված միլիարդատեր, որ դուք ջարդել եք, փչացրել եք։ Մեզնից ինչ եք ուզում։ Դա ինքը դաժե չէ պատկերացնում, թե ինչ են ասում։ Խոսալուց առաջ մտածել է պետք մի քիչ, անելուց առաջ մտածել է պետք։ Եվ Ադրբեջանը ամբողջ աշխարհի առաջ ասում է, տեսեք, ինչ են ասում հայերը, հարգված ընտանիք։ Շատ ցավում եմ, որ ինքը այսպիսի ուշադրություն չի դարձրել, երևի չեմ անում, ուշադիր չի կարդացել կամ բան, որ մարդիկ չի կարելի։ Պարոն Աբրահամյան, եզրափակելով մեր զրույցը, կարող ենք ասել, որ այդ Ադրբեջանի փորձը տեղափոխել հայ-ադրբեջանական լարվածությունը սահմանից դեպի երրորդ երկրներ, մասնավորապես Ռուսաստան, Մոսկվա, արդեն դրա դեմը առել ենք։ Այդ լարվածությունը այստեղ վերջացել է։ Այսօր որ մենք ասենք վերջացել է, հնարավոր չի։ Ադրբեջանցիները այն ազգը չեն, որ իրանք վերջացնեն։ Խնդիրը կանգնում է շատ պարզ է։ Հենց որ մենք թուլանանք, հենց որ մենք մեզ չհարգենք, հենց որ մենք սկսենք մեզ վարկաբեկել, որ շատերը անում են եւ ուրախանում են, այդ չարությունը մինչեւ մեր մեջից դուրս չգա, ոչ մի բան չի լինի։ Մենք եւ որ իրանք տեսնում են մենք արդեն մենք ինքներից ենք մեզ վարկաբեկում, մենք ինքներից ենք մեզ ինչ ասես ասում, իրանք էլ ասում են ճիշտ ժամանակն է հարված հասնելու։ Եվ որ մենք թուլանում ենք, իրանք հարված են հասնում։ Հիմա մենք ցույց տվեցինք, որ սա էլ էր հաղթանակ։ Դա չեք պատկերացնում ինչ հաղթանակ էր։ 3 միլիոն հայություն կա։ Մենք կարող ենք լինել ավելի վատ, քան թե սահմանի վրա։ Տարբեր հարցեր են, տարբեր խնդիրներ են, բայց անվտանգության համար սա պատկերացեք ամբողջ Ռուսաստանում մեկ հայեր եւ ադրբեջանցիներ կան։ Եվ ինչ կարող է լինել, բայց մենք կարողացանք ճիշտ խնդիրը դնել, ճիշտ ժամանակին զանգը տալ, ճիշտ ժամանակին հասնել երկրի իշխանություններին, որպեսզի այս հարցը կանգնի։ Հիմա իմ խնդիրը, հայրենիության խնդիրը նա է, որպեսզի մենք հետևենք հետևողական իրանք պատժվեն։ Եթե մենք հասցնենք նրան, որ իրանք պատժվեն, եւ դա հասնի իրանց, որ իրանք մեկը պատժվելու են, մեկը շուտ ուշ իրանք պատասխան են տալու, սա չի կրկնվի։ Իսկ եթե մենք դրան չկարողացանք հասնենք եւ իրանք մնան անպատիժ, իհարկե ես ոնց կարող եմ ասել, էլ չի կրկնվի։ Էլի կախված է մեզանից շատ բան է կախված։ Մինչեւ մենք չհասնենք սա մեր վերջի կետին, մինչեւ մարդը չպատժվի, մարդը չսկսի պատիժը կրել, խնդիրը լուծված չի կարող լինել։ Հաջողություն մեզ բոլորիս այս։ Այո, հաջողություն պետք է, հաջողություն մեզ, հաջողություն մեր հայրենիքին, մեր զինվորներին, մեր հերոս զինվորներին, որ իրանց քաջությունը փոխանցվեց այստեղ մեր երիտասարդությանը, մեր ժողովրդին։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ, լավ եղեք։